Dignaik, Baronaik, Hargeri Hairenagisner, Enverov Hasgain եւ միջազգային Edevial Adamantnerun vora, ha, mer hairenikի դեմ կատարված սարսափներուն եւ ցեղասպանության դիմաց մեր պետական համագարկի գայունությունը, b, մեր հայրենիքի Թուրքիո գոմեն եւ Արցախի տարածքին Ադրբեջանի գոմեն այսօր բնակարված լանը ազդեցություն մեր ազգի գոյության, գ, Արմենիան Հայաստանի եւ Արցախի հայազգի դեմ կատարված ցեղասպանության եւ իր որպես հայ հավրելու իրավունքի ճշտողականության շարունակականության հայն աստիճանը, դ, մեր հայրենակիցներուն աշխարհի չորս գողմերը ծրված ըլլալուն, կուզեն, որ վստահ ըլլակ, մեր թիրքերը նորեն բարձ են եւ փին, հայ ազգի միասնականությամբ այս բոլոր անսակորզությունները կունենան եւ կստանան համարժեք պատասխանը։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես ընդունված է ամեն տարի, թույլ տվեք ինձ, որ հայ ազգին եւ մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ հաջողություն, գամբ եւ գորով, անուն մեր իրավունքներուն եւ հայրենադիրության, մահանջադիրության խնդրի արդարացիլուծման, իմ կընդունելով այն փաստը, որ մենք բնիկ ազգ ենք մեր հայրենիքի, նաեւ ադբեսի Pasteur. 2023 թվականի հունվարի 11-ին նշեցինք ռուսական ռամանակիրի 105-րդ ամյակը, որով ճանաչվեցավ Արմենիան Հայաստանի հայության իկնորոշման իրավունքը մինչև անոր անկախության անցնելը։ 2023 թվականի հունվարի 19-ին նշեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետության անկախության 100-երորդ ամյակը, 2023 թվականի հունվարի 31-ին ուղարկեցինք մագում մեր իրավական պատետը ռազմական իրավիճակին հետ կապված, 2023 թվականի փետրվարի 1-ին հայկական լեգիոնի ստեղծման 100-երորդ ամյակը ի հիշատակ հայ գամավորներուն, որին գան բադվոտ աշտին վրա, 2023 թվականի փետրվար 4-ին նշեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետության Կառավարության ստեղծման 12-րդ տարեդարձը, 2023 թվականի փետրվար 22-ին նշեցինք առաջին համաշխարհային պատերազմի ավարտի և Վերսայի խաղաղության համաժողովի 104-րդ ամյակը, 2023 թվականի փետրվար 25-ին զորավար ընտրանիկի Օզանյանի ծնունդյան օրն է, Արմենիան Հայաստանի Հանրապետության նախագահան ստորագրեց և հրապարակեց սույն օրենքը, որ կներկայացվի սահմանադրական խորհրդին, 2023 թվականի մարտի 21-ին նշեցի Արմենիան Հայաստանի հայոց նոր տարի, 2023-ը մարտի 25-ի դերի ունեցավ հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի հոգեգոչում 108-րդ տարելիցը, 2023 թվականի ապրիլի 24-ին հիշատակեցինք 1894-ին մինչև 1923 թվականի Արմենիան Հայաստանի գրաված դարաշներեն ներս բնիկ հայ ժողովրդին դեմ իրականացված ցեղասպանությունը թուրքական 3 աջորդական կառավարություններուն կողմը, 2023 թվականի ապրիլի 27-ին ողջունեցինք բոլոր պետությունները, որ ճանաչել են հայերու դեմ կատարված ցեղասպանությունը, 2023 թվականի մայիսի 11-ին նշեցինք 1920-ի մայիս 11-ի Արմենիան Հայաստանի տարածքին հայկական պետության դե յուրե ճանաչել են հետքը, 1920-ի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրվեցավ
Հայության միջազգային դաշնակիրը, որոնք Էդևանկով 1920 թվականի նոյեմբերի 22-ին նախագահ Ուդովիրսոնեն ստացվեց որոշումները, կարգավորելով իր արարատ պատասխանատվությունը. 2023 թվականի մայիսի 24-ին նշեցինք Արմենիան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի ձևավորման 10-րդ տարեդարձը. 2023 թվականի հունիսի 12-ին դասակերպեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի 2-րդ գումարման 9-րդ նստաշրջանը. 2023 թվականի հունիսի 24-ին նշեցինք Արմենիան Հայաստանի Հանրապետություն կողմեն ծրագրի դաշնակիրը վավերացնելու 7-րդ տարեդարձը. 2023 հունիսի 17-ին մասնակցեցանք Միացյալ Ազգերու Կազմակերպության մագում ամագումարին բնիկ ժողովրդերու իրավունքներու վերաբերյալ. 2023 թվականի օգոստոսի 4-ին նշեցինք Կիլիգիո անկախության հայտարարության 100-րդ տարեդարձը և Կիլիգիո հայերու ազգային խորհրդի վերահիմնադրման տարեդարձը. 2023 թվականի օգոստոսի 10-ին նշեցինք Սևրի դաշնակիրի ստորագրության 100-րդ տարեդարձը. 2023 թվականի սեպտեմբերի 7-ին միացան քվարկությամբ Ուկրաինայի Մոնտեվիդեոյի գերադեսչական խորհուրդը ընդունվեց հռչակագիրը, ճանաչելով Արցախի ժողովրդի կարգավիճակը որպես բնիկ ժողովուրդ. 2023 թվականի սեպտեմբերի 9-ին կազմակերպեցինք զումով Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի 4-րդ համարային համալսարան. 2023 թվականի սեպտեմբերի 16-ին Բաքվի կառավարության գողոդակը կսկսի հավաքչական գործողությունները ադրբեջանական զինուժի կողմեն Արցախի տոտալ օկուպացիայի. 2023 թվականի սեպտեմբերի 16-ին անմիջապես Արմենիան Հայաստանի կառավարության թիմաձև ՄԱԳ-ի անդրադարձության խորհրդի անդամ երկիրներում. 2023-ի նոյեմբերի 2-ին դուրս մատուցեցինք բարոն Արդեն Չելիֆյանին. 2023-ը նոյեմբերի 15-ին նշեցինք Արևելքի լեգիոնի կողմեն Կիլիգիո ազատագրության 104-րդ տարեդարձը. 2023 թվականի նոյեմբերի 15-ին ավարտվեցավ և հաստատեցինք Արմենիան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի 2023 թվականի դեկտեմբերի կայանալիք 3-րդ գումարման ընտրություններու կարգավիճակը. Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Արուտունյանը ամփոփեց էլեկտրոնային քվարկության արդյունքները. Ըստ էլեկտրոնային քվարկության արդյունքներու 112 տեկնազուներեն անցնողին շեմը հայտարարել են 62 տեկնազուներն. 2023 թվականի նոյեմբերի 22-ին նշեցինք Լեոնիդ Ասկելյանի, մեր ժամանակի հանմաության 80-րդ տարեդարձը և նշեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ուդովիրսոնի իրավարար վճիրի 100-րդ տարեդարձը. Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու նախագահական խորհուրդը որոշում ընդունել է կազմակերպել 2023 թվականի 2-րդ գումարման 10-րդ նստաշրջանը. 2023 թվականի դեկտեմբերի 17-ին մեր ուղերձ Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը 19-րդ տարեդարձին առիտով, ուր հիշեցուցինք, որ Արմենիան Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությանը համապատասխան Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի պետական մարմիններու քաղաքական և անվտանգության բաժինն է, և կազմակերպեցինք
Արմենիան հաստատին հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի 2-րդ գումարման 13-րդ նստաշրջանը 2023 թվականի տեկտեմբերի 23-ին դերի ունեցած է Արցախ ունի աբական մունկեն Zoom antibum որը կազմակերպված էին Արմենիան Հայաստանի կառավարության Արցախի փրկության շարժման եւ Շուշի հայրենակցական միության կողմը Անտիբանը մասնակցել են Արցախից բնիկները Թող 2024 թվականը ըլլա արդար Արմենիան Հայաստանի իրավունքերու իրականացման դարի Միասին 2024 թվականին մեր ամենօրյա աշխատանքներում զուգահեռ պիտի ունենան կարևոր անտիբումներ նաև պիտի զորացնենք Արմենիան Հայաստանի պետության ընդհանուր կազմակերպությունը Տուն դեպք որ շնորհավոր եմ հայրենիքի մեջ եւ հայրենիքի ընդուրս ապրող մեր հայրենակիցներու նոր տարի Գնահատեմ Արմենիան Հայաստանի պաշտպանական ուժերում մինչև արևելքի հայերուն եւ այլ բնիկ ժողովուրդներուն եւ փոքրամասնություններուն հույներուն ասուրիներուն եզդիներուն արևիներուն եւ քրդերուն ուժեր դիմադրություն մինչև խաղաղություն շուտով նորեն գմիանանք մեր հայրենիքի վրա մենք ամեն ինչ կնենք որպեսի 2024 թվականի լավ վճռական եւ ֆրական փոփոխություններու դարի մեր պետական համակարգի մարմիներուն միջոցով Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի անդամներու Արմենիան Հայաստանի հանրապետության կառավարության անդամներու ազգային ժողովի պատգամավորներու եւ արտդիեգրի հայկական կառույցներու գմախտեմ արդյունավետ տարի Դո հայտարարական փոփոխությունները ինք անտիսանան խորքային եւ նստաշրջակ կոզողություններում իրականացմանելու համար։ Ինչպես միշտ, մենք ուժեղ գնանք միասնակը։ Եվ նպատակասպիս ազգային գերագա խնդիրը լուծելու դժվարին ճանապարհը։ Եվս մենք անգամ կշնորհավորեն Բոլոր նոր տարի ու սուրբ ծնունդը եւ կցանգանամ քալիք տարի նորանոր աջողություններ նպատակներու եւ երազանքներու իրականացում մեր ազգը նորեն պայքարի մեջ է բայց այսօրվան պայքարը մեր սերունդի պայքարը ուզեմ ասել որ մեր հավաքով սիրով եւ գիտակցությամբ Իգնուրում որոշված պայքար է Պարք մեր նախնիկներուն Գեցե մեր հարգելի եւ սիրելի ազգը Գեցե Արմենիան Հայաստանի անհրաժեշտությունը